Հարգելի գործընկերներ, սիրելի դաշնակցական գործընկերներ, ինձ թվում է դուք ալտերնատիվ իրականությունում եք ապրում կամ այնքան եք ձեր, կներեք արտահայտությանս համար, երեսպաշտության մեջ խորացել, որ չեք հասկանում էլի ինչա կատարվում։ Պարոն Խաչատրյանը, Մի ընդհատեք պարոն Խաչատրյանը եկել ասում է, ով ասում է Արցախ կամ խոսում է գերիների վերադարձի անհրաժեշտության մասին, ենթարկվում է բռնաճնշումների կամ քրեական գործ է հարուցվում կամ բռնում են, չեմ հիշում կոնկրետ որ ձևակերպեց, բայց միտքը այդ էր, որ ով որ ասում է Արցախ կամ ասում է գերիները պետք է վերադառնան, իրան բռնում են։ Նախ պարոն Խաչատրյան, ձեզ ինչի չեն բռնել այդ դեպքում։ Կամ ձեր խմբակցության բոլոր անդամներին ինչի չեն բռնել։ Կամ ուժեղ հերթի մեջ չեք։ Մի վայրկյան, մի Մի վայրկյան։ խոսեք տեղից։ Հաջորդը դուք հասկանում եք ինչ վատ բան եք անում, բայց կարող չեք հասկանում, ես փորձեմ բացատրեմ էլի իմ տեսանկյունից ինչ եք դուք շատ վատ բան անում։ Եթե խոսքը Քոչարյանի մասին է, իրան, չգիտեմ, արդեն կալանավորեցին, չկալանավորեցին, կալանավորեցին։ Իրա դեմ քրեական գործով ինքը հանձնում է, ոչ թե որովհետև ինքը ասում է Արցախ, այլ որովհետև ըստ մեղադրանքի, օրինակ, մի հատ տարածք է 2 հեկտար առել 40 միլիոն դրամով, փոխանակել է մեկ արել պետական տարածքի հետ, էլի 2 հեկտար, ծախել է միլիարդ 740 միլիոն դրամով։ Ոչ թե որտեվ ասել է Արցախ։ Հասկանում եք։ Ոչ թե որտեվ ասել է գերիները պետքա վերադառնան։ Տեսեք, նայ, ես ասում եմ, մեր գերիները պետքա վերադառնան։ Զգում եք, չէ՞ որ արծն չեկավ իմ հետևից։ Գիտեք ինչի չեկավ։ Որտեվ ես չեմ առել տարածք 40 միլիոն դրամով, որը հետո փոխանակել եմ պետական այլ նույն չափի տարածքի հետ եւ վաճառել 1 միլիարդ 740 միլիոն դրամով։ Կամ որտեվ իմ երկուամյա որդին միլիոնատեր չի հիմա։ Գուցե դրա համար ածն իմ հետևից չի գալիս, այլ ոչ նրա համար, որ ես չէի ասում գերիները պետքա վերադառնան։ Ի դեպ միշտ ասել եմ, կամ այդ ինչ բան է, էլի անդադ գալիս եք ասում եք, ով որ խոսում է գերիների վերադարձի մասին, սենց նենց։ Է մենք ենք ամեն օր խոսում։ Ձեր կուսակիցները իմ հետ, ասենք, տարին 4 անգամ, 5 տարի եկել են Ստրասբուրգ ԵԽԽՎ նիստերի։ Հարցրեք, ես խոսում եմ գերիների մասին, թե չեմ խոսում։ Պարոն Խաչատրյան, ձեզ նախազգուշացում Պարոն Խաչատրյան տեղից ասում է, Փաշինյանը չթողեց, որ Թրամփը գերիներից խոսա։ Դուք հասկանում եք, ես լուրջ եմ ասում, ես լուրջ եմ ասում, ես պարոն Խաչատրյան, լռություն։ Ես լուրջ եմ ասում, ես պարոն Խաչատրյանին ճանաչում եմ եւ անձնապես լավ եմ վերաբերվում։ Ես հրաժարվում եմ հավատալ, որ ինքը իրոք տենց չի մտածում։ Ես վստահ եմ, որ տենց ասում է, ուրեմն ինքը իրոք մտածում է, որ Թրամփը ուզում էր ասել բերենք գերիներին, Փաշինյանը ասեց՝ չէ, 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 հանկարծ չբերեք մեր գերիներին։ Ու սա ես չգիտեմ ինչ է, ես լուրջ եմ ասում, իրոք մի օր ինձ հրավիրեք Դաշնակցության գրասենյակ, ես պետքա ձեր հետ զրույցներ վարեմ։ Սենց չի լինի։ Դուք կտրվել եք իրականության զգացումից, դուք այնքան եք ձեր մեջ ռադիկալազացել, որ հասկանում եք, պարոն Խաչատրյանը, հասուն մարդ, նախկին նախարար, մարզպետ, հավատում է, որ վարչապետ Փաշինյանը Թրամփին ասել է, խնդրում եմ, Mr. President, հանկարծ գերիներից չխոսաք։ Հա, չի թողել, հա, ուզում է, ասես, արդեն նստացնում էին օդանավ, որ մեր գերիները գան, Փաշինյանը ասեց, ոչ։ Ու ինչի ասեց, որ դուք տարին, ասենք, բան, 300 օր գաք ստեղից իրան մեղադրեք, որ գերիները հետ չեն գալիս։ Հասկանում եք, ձեր ասացի աբսուրդը։ Բայց կրկնում եմ, սիրելի բարեկամներ, ովքեր որ ունեն բարեկամներ, որոնք քրեական հետապնդման են ենթարկվում կամ կալանավորված են, կամ տնային կալանքի տակ են, հանգիստ շարունակեք խոսել գերիների վերադարձի համար։ Դրա համար չի, որ ձեզ քրեական հետապնդման են ենթարկում, այլ ենթարկում են քրեական հետապնդման, որովհետև դուք կամ ձեր բարեկամները ենթադրաբար քրեական հանցագործություն են իրագործել, դրա համար էլ գալիս է պատիժը կամ ժողովրդի վրեժը, ինչպես ես անվանում եմ արդարադատությունը։ Բայց մեծագույն երեսպաշտություն ա դա, հասկանում եք, գրկել քո ենթադրյալ ապօրինի ձեռք բերված 200 միլիոնը ու ասել, գիտեք ինչ կա, ինձ հետապնդում են, որովհետև ես ասեցի Արցախ։ Այ քեզի բան։ Այսինքն դուք ձեր հույսը ինչի վրա եք դրել, որ երիտասարդները, ասենք 18 տարեկան, որ ծնվել են Քոչարի նախագահությունից հետո, պետք է իրանք դա չիմանան։ Ես հաստատեմ ձեզ, իրանք իրանց ծնողներին ունեն, տատիկ պապիկներին ունեն, բոլորը ամեն ինչ տեսնում են ու կրկնում եմ, կա բան, որը ակնհայտ է, էլի մարդիկ տեսնում են, ասենք Քոչարյանը նախագահ էր, ավարտեց իր նախագահությունը, մի 100 հատ բիզնես ուներ արդեն, գույք հեկտարներով, որոնք 40 միլիոնով առնում է, միլիարդ 740-ով ծախում է։ Ու նայում են մեզ, տեսնում են մենք ինչա մեր հետ կատարվում։ Օրինակ վարչապետ Փաշինյանը քանի բիզնես ունի։ Զրո։ Հետո կիմանաք, որևէ խնդիր չկա, որևէ խնդիր չկա։ Ինչ վերաբերվում է հայ առաքելական եկեղեցուն, ժողովուրդ ջան, եկեք բոլոր փաստարկները հələ մի կողմ թողնենք, աստվածաբանական, դոգմատիկ, քաղաքական, բոլոր փաստարկները թողնենք մի կողմ։ Համաձայն ենք, չէ՞, բոլորս, որ ես, չէ, որ հայ առաքելական եկեղեցու գլուխը պետք է լինի կոնսենսուսային կերպար։ Ինքը ինքնին այդ պաշտոնի նկարագրությունը դա է ենթադրում, անվան մեջ էլ կա ամենայն հայոց կաթողիկոս, վեհափառ հայրապետ։ Այսինքն ասում, ինչ է ասում։ Այս պաշտոնյան նախ պետք է լինի վեհ, որ իրան փառավորենք։ Ինքը պետք է լինի հայրապետ եւ հետեւաբար չպիտի լինի հայր, որովհետեւ հայրը չի կարող լինել հայրապետ։ Օրինակ ես հայրապետ չեմ կարող լինել այն պարզ բանի բերումով, որ ես չեմ կարող լինել բոլորի հայրապետը, որովհետեւ ես հայր եմ, ես իմ որդու հայրն եմ։ Ես վերջ էլ չեմ կարող լինել հայրապետ։ Խնդրում եմ ինձ երբևէ հայրապետ չանվանել։ Եվ ամենայն հայոց կաթողիկոս, ամենայն հայոց, բոլոր հայերի։ Հիմա ժողովուրդ ջան, այդ մարդը, որի անունը չի կարելի տալ, այնց իրավիճակ է ստեղծել իր գործողություններով, որ իրան մի կերպ անվանես, մի մասն է սենց անում, մյուս կերպ անվանես, մյուս մասն է սենց անում։ Հասկանում եք, ինքը դարձել է պառակտման խորհրդանիշ։ Եվ նույնիսկ եթե դուք իրան շատ եք սիրում, որտեղ ինքը ձեր կաթողիկոսն է։ Ոչ, ձեր, հենց այդ է պրոբլեմը, տիկին Վարդանյան, ինքը ձեր կաթողիկոսն է, ինքը իմ կաթողիկոսը չի, ու դրա մեղավորը ինքն է, հասկանում եք, ինքը իրան զրկել է ամենայն հայոցի տիտղոսից, ինքը էլ ամենայն հայոց չի։ Նույնիսկ եթե դուք համարում եք, որ մենք սխալ ենք, կապ չունի, մենք սխալ ենք, սխալ չենք։ Փաստ է, որ ժողովրդի կեսը չի ընդունում այդ մարդուն։ Դրա համար ինչ ինքը կարող է անել, ինչ կաներ իրական հայրապետը։ Կասա ժողովուրդ ջան, լավ, ես գնամ, թող կոնսենսուսային մարդ գա։ Դա է ճիշտը։ Դա է ճիշտը։ Տեսեք, քաղաքական գործիչն է, ես պարտավոր չեմ լինել կոնսենսուսային կերպար, օրինակ։ Շատ նորմալ է, որ այս դահլիճի 60%-ը, չգիտեմ, ինձ լավ է վերաբերվում, 40%-ը միջին։ Չնայած մարդ ես, չգիտեմ։ Չգիտեմ։ Դա նորմալ է, որտեվ ես ամենայն հայոց, ամենայն ազգային ժողովոց ԱԺ նախագահը չեմ։ Բայց այն մարդը պետք է կոնսենսուսային լինի ու հերիք ասենք, լավ, չեք հոգնել այս թեմայից ընդհանրապես։ Խնդրում եմ նրան, եթե լսում է, նա ում անունը չի կարելի տալ։ Ազատեք մեզ ձեր պառակտիչ ներկայությունից մեր հոգևոր եւ քաղաքական կյանքում։ Ինձ ընդհանրապես պետք չի, որ հաջորդ կաթողիկոսը լինի իշխանամետ, լինի ՔՊ-ական, պետք չի։ Թող լինի մարդ, ում բոլորը կընդունեն ամենայն հայոց, ամենայն հայոց։ Ու մարդ, որը չունի զավակ։ Կամ թող հիմա կանոնները փոխեն, պաշտոնապես ամրագրեն, որ կուսակրոնությունը հանում են, թող ունենա զավակ, ես ոչ մի խնդիր չունեմ։ Բայց եկեք այս երեսպաշտությունն ավարտենք։ Մեկ էլ TRIPP-ի հետ կապված, պարոն Խաչատրյան, ասում եք, TRIPP-ի իրագործումը չի ապահովում Հայաստանի ապաշրջափակումը։ Տեսեք, մի տարի առաջ, օգոստոսի 8-ին, երբ որ ստորագրվեց խաղաղության հռչակագիրը, բոլորը ասում էին, էս ի՞նչ է, բոլոր ընդդիմադիրները, էլի, ասում էին, էս ի՞նչ է, Հայաստանը իրանց ճանապարհ է տալու, փոխարենը ոչինչ չի ստանալու։ Նախ, եթե դուք ուշադիր կարդաք, ինչ ա գրած, TRIPP-ի իրագործումը ընդհանուր տարածաշրջանային ապաշրջափակման բաղադրիչ է։ TRIPP-ը դրա մաս է։ Եվ պայմանավորվածությունը հետևյալն է, բացվում է եւ TRIPP-ը, եւ մնացածը։ Օրինակ, Երասխ Սադարակ երկաթգիծը։ Եվ դա նշանակում է, որ մեր երկաթգծային կապը ոնց որ մեր երկաթգծային, ոնց որ մեր տարածքն է երկաթգծի համար բացվում Ադրբեջանի համար եւ ոչ միայն երկաթգծի, այնպես էլ իրանցը մեր համար։ Եվ բացի դրանից, իրադարձությունները զարգացան այնպես, որ փաստացի հիմա մեր համար ապաշրջափակումը մասամբ ավելի շուտ է սկսել իրագործվել, քան Ադրբեջանի համար, որովհետև ուզում եմ ձեզ, ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք հիմա Ադրբեջանի տարածքով երրորդ երկրների հետ երկաթուղային կապ ունենք։ Ի դեպ, ուզում եմ նաև այն մեկ այլ բանի վրա ուշադրության հրավիրեմ ձեր, որ մենք հիմա Թուրքիայի տարածքով էլ Թուրքիայի և երրորդ երկրների հետ երկաթգծային կապ ունենք։ Ոնց է կարելի սա նկատել, չգիտեմ, շնորհակալություն։ Չեն նկատել։